Այսօր արվում են արտահայտություններ, իսկ այստեղ գիտեք ինչ, ոչ թե Պետրոսյան Գևորգի ասածնա շատ կարևոր, ոչ թե այս ինչան են ինչի, այլ ամեն առաջինը ժողովուրդը նայում է Բագրատ Սրբազյանի շուրթերին, ինչ անդեղից լսում։ Իրավաբանությանը հակասում է, օրենքին հակասում է նաև այն բանը, այն, որ վախ են ներարկում, վայ մենք որ չնենք, մեր հետևից գալու են ուրիշներ, այն քիչ ձայներ հավաքած կուսակցությունները, չկա նման իրավակարգավորում։ Ախր ես անգրագետներին իրավաբանությունից, որ բանը հուշես, որը չհուշես, եւ հասկանում եք, ընդդիմությունը պետք է աշխատի այս ուղղությամբ, պետք է խայտառակ անել։ Իրավուկտիվի տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրավագիտության դոցենտ, փաստաբան Գևորգ Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ տաղավարի հյուրընկալվելու համար։ Պարոն Պետրոսյան, մամուլում շրջան արվող տեղեկությունները դեռևս շարունակում են ակտուալ կերպով քննարկման կենտրոնում մնալ, մասնավորապես այսօր հայկական մամուլում քննարկվեց մի հարց, որը գրել էր նաև Արսեն Թորոսյանը, նրա տեսակետն է. «Հայ առաքելական եկեղեցին ավելի հեղինակազրկվեց, ինչից ես անձնապես ուրախանում եմ», որովհետև ինչքան եկեղեցին թույլ է, այնքան ուժեղ է պետությունը։ Ինչպես կմեկնաբանեք Արսեն Թորոսյանի հնչեցրած այս տեսակետը։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես մեկնաբանում եմ հայտնի փիլիսոփաների խոսքերը, արտահայտությունները, ասույթները։ Արսեն Թորոսյանը այնքան փոքր մարդ է, որ ես նրա ասածը մեկնաբանեմ։ Ես կարող եմ գնահատական տալ, որ սա դավաճան պետական պաշտոնյայի, դավաճան հայի մոտեցում է։ Ինչ է նշանակում, ես ավելի ուրախացա, որ եկեղեցին ավելի հեղինակազրկվեց։ Ես իր համար մի հապավում եմ մտածել, չարախոս անաստված թրքամոլ, այսինքն չաթ։ Հիմա ես որ իրան ասեմ չաթ Արսեն, թող մեր հարգարժան ազգաբնակությունը հասկանա, որ դա նկատի ունեմ, չարախոս անաստված թրքամոլ, չաթ, լսի այ տղա, դու պատգամավորի երդում ես տվել, կյանքումդ քեզ թույլ տվել ես կարդալ այդ երթման տեքստը։ Մենակ եկել ես ամբիոնից վայրահաճել ես այդ տեքստը կմկմալով, կարդալով։ Այնտեղ գրած է, որ պահպանել Հայաստանի սահմանադրությունը, չէ՞։ Բայց սահմանադրության 18-րդ հոդվածում գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է, ընդունում է հայ առաքելական եկի, ճանաչում է հայ առաքելական եկեղեցու բացառիկ առաքելությունը, Սուրբ եկեղեցու հայապահպանման գործում, մշակութային արժեքների, հայ ինքնության պահպանման, այդ ավար, լսի է, չատ, դու այդ երթման տեքստը տված տղա ես իբր համարվում, տղա սերրալի բանի անձնագրով, էլի, մի չգիտեմ, ընդեղ ինքը ինչ է, դու ոնց ես կանգնում այդպեսի բան ասում, ոնց թե, էլ ավելի հեղինակազրկվեց, ինչի համար ես ասում եմ առանձնապես ուրախ եմ, հենց սրան նայ, և սա իրավունք ունի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պաշտոն զբաղեցնելու, ժողովրդի կամքն է սա արտահայտում, թքեն էր էսիտ այդ ժողովուրդը, այդքան բան դրան, այդքան ինքը, այդքան չկա, մենք իրան երկար անդրադառնանք այդ չաթին, ինքը թող գնա մտածի, որ իր գոյությունը ազգային ժողովում ավելորդ է, եւ եթե իր մեջ մնացել է մի քիչ բարոյականության նշույլ, մի փոքրիկ մասնիկ, ինքը այսօր պետք է հրաժարական տա։ Ու ես զարմանում եմ, որ քաղաքական պատուհանների կլուբը, ԿՊ-ն, իրան այս արտահայտության համար առայժմ հենց դեռ չի պատժել։ Հասկանում եք, սրանց մոտ հարգելի Ձիանա, անթաքույց է հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարը։ Միջդեռ ես պատմաբան չեմ, բայց գիտեմ մի իրողություն։ Երբ որ մենք բազում տարիներ պետականություն չենք ունեցել, մեր պետականությունը եկեղեցին է ապահովել, եկեղեցին է փոխարինել պետությանը։ Հիմա այսօր կանգնել ասել, որ ես ուրախ եմ, առավելագույնս ուրախ եմ, որ եկեղեցին խայտառակվեց, ես այդպիսի մարդուն հայ չեմ համարում, ոչ միայն քրիստոնյա չեմ համարում, այլև հայ չեմ համարում։ Բա հարգելի Ձիանա, քրիստոնեական արժեքները գնդակարելու պատրաստական մարդը, ազգային արժեքների վրա թքած ունեցող մարդը, ինչ գործ ունի ազգային ժողովում, թող ժողովուրդը մտածի, քաղաքական պատուհանների կլուբի այդ քրչափրչախմբի անդամների վարկագծի մասին գնահատական տա, և իր դիրքորոշումը ունենա նրանց նկատմամբ հետագայում իր քաղաքական համոզմունքները ձևավորելիս և գործունեությունը վերաբերմունքը արտահայտելիս, իրականացնելիս։ Եվ ստեղից էլ
կարծում եմ, որ արդիական այն հարցը, չգիտեմ, դուք եթե հարցեր ունեք կապված շարժման հետ, դե խնդրեմ, ասեմ։ Մեզ շատ հետաքրքրում ձեր տեսակետը նաև այն մասին, թե ինչպես է գնահատում այս շարժումը եւ այն արդյոք մարում է, թե ոչ։ Գիտեք, ես առիթ ունեցել եմ խոսելու այն մտավախության մասին, հնչեցնելու, որ կա մտավախություն, որ կարող է մարել։ Իսկ դա ունի իր պատճառները։ Եվ խնդրում եմ սա չընդունել որպես շարժման որակը վիճարկող, շարժման ազնվությունը, արդարությունը վիճարկելու փորձ։ Բացարձակ, ես ինքս մասնակցել եմ բոլոր հավաքներին։ Եթե ես իմ համոզմունքին դեմ լինեի, դեմ լիներ դա, ես չէի մասնակցի, ով այն ստիպի, ով կար այն ստիպի։ Բայց ես մտավախություն ունեմ մարտավարության հարցում, հասկանում եք։ Տեսեք, այսօր արվում են արտահայտություններ, իսկ այստեղ գիտեք ինչ։ Ոչ թե Պետրոսյան Գևորգի ասածնա շատ կարևոր, ոչ թե ես ինչան են ինչի, այլ ամեն առաջինը ժողովուրդը նայում է Բագրատ Սրբազյանի շուրթերին, ինչ այնտեղից լսում։ Իսկ այնտեղից լսվում են մտքեր, որոնք պոտենցիալ կարող են վտանգել շարժման հաջողությունը։ Չէ, չի մարել, չկա այդպիսի բան։ Այսօր շարժումը ընթացքի մեջ է, բայց ես նորից եմ ասում, ես իրատես մարդ եմ, ավելորդ լավատեսություն ես երբեք չեմ դրսևորել, որովհետև դու դրանով կոպիտ ասած քու դիմացինին տալիս ես անհոգ կյանքի լիազորագիր, որը խորտակվելու առաջին նախադրյալներից, նախապայմաններից մեկն է։ Բայց տեսեք, ասենք Սրբազան ասում է, սա չակնկալիքների պայքար է։ Կներեք էլի, ես ուզեմ հասկանամ, ով է իրան այդ խորհուրդը տվել։ Ես ասել եմ եւ կրկնում եմ, շատ շնորհակալ եմ Սրբազանին, որ ինքը կարողացավ այսքան մարդ ոտքի հանել, բայց այդքան մարդու վստահությունը պետքա շարունակել պահպանել եւ զարգացնել։ Իսկ եթե մարդը գալիս է հանրապետության հրապարակ, ասենք հեռավոր շրջաններից, հիմա ես ավանում եմ ապրում 9 կիլոմետր է մեր շենքից հրապարակի կենտրոն, իմ համար դժվար չի գալվել, բայց մարդիկ տասնյակ կիլոմետրեր, ինչու՞ չէ նաև հարյուրավոր կիլոմետրեր հելնում գալիս են եւ իրանց ասում են գնացեք, բանա, մենք իշխանափոխության պայքար չի, բայց ինչի պայքար է սա, ասում է քաղաքական պայքար չի, ընդդիմադիր պայքար չի, ներողություն, նորից եմ ասել եւ կրկնում եմ, էլի եմ ասել եւ նորից կրկնում եմ, քաղաքական դաշտում կա 3 հիմնական կորպուս, իշխանություն, ընդդիմություն եւ իներտ զանգված, չեզոք զանգված։ Հիմա իշխանություն չի ինքը, բնական է, եթե իշխանություն, ուրեմն խայտառակ ենք եղել մենք սաղաս, որ հավատացել ենք։ Ես չեմ կարծում, որ ինքը իշխանություն է։ Ինքը իներ ձանգված էլ չի, որովհետև իներ ձանգվածը չէր ելնի Տավուշի մարզից գար հաստեր հանրապետության հրապարակ, այդքան մարդ ոտքի աներ։ Հիմա ինքը փոխանակ ասի ես ընդդիմադիր չէ, այո, սա եկեղեցու պայքարն է հանուն Հայաստանի փրկության։ Հետևաբար, եթե Հայաստանի փրկության խնդիրը առաջ բերվում, ուրեմն ստեղ կան դիմադիր հայաց, որովհետև եթե դու համաձայն ես իշխանության հետ, Հայաստանը ումից ես փրկում։ Հասկանում եք, տարական բաներ կա։ Ես ուղղակի կարեկցում եմ, ես ինձ թույլ չեմ տալի գնամ, ինչ որ խնդրեմ, ասեմ եկեք, ես ձեզ մի բան, ես այդ մարդը չեմ, բայց կարծում եմ իր կողքը պետքա գտնվեն մարդիկ, ովքեր իրան ճիշտ խորհուրդներ տան։ Ինքը գուցե ես չեմ վիճարկում, դա իրավունք չունեմ բարոյական, շատ լավ ասենք եկեղեցական է, հոգևոր կյանքին լավ տիրապետում է հոգևոր կյանքի կարևոր հատկանիշներին, բայց այնուամենայնիվ ես ճիշտն եմ ասում, թող ոչ մեկ չնեղանա դրանից, ինքը քաղաքական գործիչ չէ, ինքը կարող է ընթացքում դառնալ, վերածվել քաղաքական գործչի, բայց այսօր ինքը շատ մեծ աջակցության կարիք ունի, եւ կարծում եմ, որ վստահ եմ, որ շատ են այն մարդիկ, ովքեր անկեղծորեն կարող են գնալ կանգնել իր կողքը առանց որևէ պաշտոնի վերաբերականների, ագավոր կանելու, ես գալիս եմ, որովհետեւ ես ես եմ ուզում։ Բացարձակ այսօր մենք այնքան մեծահոգի մաքուր մասնագետներ ունենք, գիտնականներ ունենք, իր կողքը ես չեմ տեսնում այդ մարդկանց։ Տեսնում եմ անհայտ մարդկանց, չճանաչված մարդկանց, որ հասարակություն անազգանուն ասում ես, ոնց որ մի հատ օտար լեզվով քֆուր տաս, ո՞վ է դրանց ճանաչում։ Դրանք ինչ են արել այս երկրի համար, եւ ինչ է, եթե ոչինչ մինչեւ այդ տարիքում չեն արել, դժվար թե կյանքի մնացած հատվածում պետ գամ մեր պետականությանը։ Կարո՞ն Պետրոսյան, քաղաքական արերից մեկը նաև ու կներեք, շատ ներողություն եմ խնդրում, ես հիմա ով ոնց ուզում է մտածի, ինչ ուզում է գնահատի, ոնց ուզում է գնահատի, ես ինչ մտածում եմ ասում իմ սովորության համաձայն, այստեղ մեծ մեղք ունի խորհրդարանական ընդդիմությունը,
Հիմա դուք եթե այդ թեմայով հարց ունեք, կարող եք տալ, եթե չէ, ես իմ միտքը կարող եմ շարունակել։ Տեսեք, հենց ձեր մտքին եմ շարունակում իմ հարցը։ Դուք նշեցիք, որ Նիկոլի դուրս գալը դժվարությամբ կստացվի, բայց նաև քաղաքական այրերից մեկը նշել էր, որ քանի դեռևս դաշնակցականները կան, Նիկոլը չի հեռանա։ Արդյոք այսպիսի համընկնումները իրականությանը համապատասխանում են, թե ոչ։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ինձ թույլ տալ մի ամբողջ կուսակցության մասին ընդհանուր մեկ կարծիք արտահայտել։ Ես գիտեմ եւ շատ սկզբունքային դաշնակցականներ, եւ գիտեմ ուղղակի իրենց մանդատից կարճած դաշնակցականներ, որոնց ես քաղաքական գործից չեմ համարում, բացարձակապես չեմ համարում, դրա համար ամբողջ մի ամբողջ կուսակցության մասին կանգնել նույն կարծիքը արտահայտել, ես դա չեմ համարում արդարության կանոնին համապատասխանող մոտեցում։ Բայց որ այսօր խորհրդարանական ընդդիմությունը լեգիտիմացնում է Հայաստանում Ադրբեջանի արտակարգ եւ լիազոր դեսպան Նիկոլ Փաշինի գործունեությունը, նրա իշխանության երկարակեցությունը, սա ես անվիճելի եմ համարում։ Դա այդպես է։ Եվ գիտեք ինչ, այնտեղ ինչ որ իրավաբաններ փորձում են գյուտեր անել, դա խորհրդարանական ճգնաժամ է, բայց ազգային ժողովի լուծարման հիմքը, նախ ազգային ժողովը սա պատճառ չի, որ լուծարվում, համանդրությունը օգտագործվում է ազգային ժողովի օրենքի ուժով արձակում, իրավունքի ուժով արձակում եզրույթը, այդ արտահայտությունը։ Բայց դե մենք չենք խոսում ազգային ժողովի լուծարելու մասին։ Մենք ասում ենք խորհրդարանական ճգնաժամ, հետևաբար եւ համանդրական ճգնաժամ առաջացնելու անհրաժեշտության մասին։ Այն թող իրենք այդ քայլին դիմեն, բոլորը այդ որտենց տակ-տակ գրկած մանդատները գիշերը երևի պաշտպանելով քնում են, հիմա թող իրանք բարի լինեն, հրաժարվեն բոլորը անխտիր այդ մանդատներից, կե բանը իրավաբանությանը հակասում է, օրենքին հակասում է նաև այն բանը, այն որ վախ են ներարկում, ոյ մենք որ չնայենք, մեր հետևից գալու են ուրիշներ, այն քիչ ձայներ հավաքած կուսակցությունները, չկա նման իրավակարգավորում Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիր 20-ամյա օրենքի 95-րդ հոդվածը հստակ կարգավորում է այդ գործընթացը, որը դա վերաբերում է միայն ազգային ժողովի ձևավորման փուլին։ Եթե արդեն ձևավորվել է ազգային ժողովը եւ ընդդիմությունը լրիվ վերանում է, առաջանում է համանդրական ճգնաժամ։ Ախր այնքան եմ ասել, արդեն ամաչում եմ նույն բանը ասել, ասում են շատ ես նույն բանն ասում։ Բայց ի՞նչ անես, որ ուղեղներին չի հասնում։ Հասկանեք, եթե ազգային ժողովում, ել չասեմ հոդվածներով, հենց հիմա կարող եմ անգիր թվարկել բոլորը, բայց եթե ազգային ժողովում լրիվ վերանա ընդդիմությունը, այդ ազգային ժողովը լեգիտիմ մարմին չէ, եւ նրա ընդունած օրենքներն ու որոշումները ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ էլ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար իրավական հետևանքներ չեն առաջացնում։ Ես գտնում եմ, որ այսօր տեսեք, կամ պետք է բռնության կոչ անեմ, որից ես ձեռնպա եմ անում, ասեմ գնացեք խփեք սաղին, վերացրեք, չեմ անում դա, որովհետև դա ես իրավաբան եմ, դա քրեորեն պատժելի արարք է։ Եվ երկրորդ, ես չեմ ուզում, որ դա մարդկային կյանքերի հաշվին լինի։ Երկրորդը փողոցային պայքարն է, մենք տեսնում ենք, որ եթե պայքարը ճիշտ չի տարվում, ապա մարում է այդ պայքարը, մաշվում է, հասկանում եք, իսկ մարդկանց համբերությունը դա անսահման չէ։ Հա, համբերես, բայց գալիս է մի պահ, որ դու հասկանում ես, չէ, ես մի րոպե, ես արդեն ինձ խապված եմ ազգում։ Իսկ դու իրավունք ունես նեղանալ, նեղվել, սրտ նեղվել այն մարդուց, ով որ իրան խապված է զգում եւ լքում է շարժման շարքերը։ Հիմա դրա համար իմ կոչը, իմ հորդորը, իմ խնդրանքը սրբազանին, որ ինքը շատ արագ կարողանա իր շուրջը համախմբել մարդիկ, ովքեր տիրապետում են երկիրը փրկելու լուծումներին։ Թե չէ ասենք, թե գիտեք ինչ, ելի եմ ասում, ես ամեն առավոտ եմ աղոթում, բայց աղոթ կանելու համար պետք չի գալ Հանրապետության հրապարակ։ Մեր տան մոտ էլ եկեղեցի կա, մի քանի կիլոմետր ընկում էլ եկեղեցի կա։ Եթե ես պիտի գամ հրապարակ աղոթելու համար, ես դրա ժամանակը չունեմ։ Առավել եւս նորից եմ ասում, մարդիկ հերուն տարածքներ են կտրում, երկար հարյուրավոր կիլոմետր գալիս են, ասենք Հայաստանի հյուսիսային շրջաններից, հարավային շրջաններից, որ գաստե աղոթ լսեն, ու հելենեթան իրանստաներով։ Պետքա ճիշտ շարունակել, հակառակ դեպքում ես ճիշտն եմ ասում, ով ուզում է ներվի, ինչ ուզում է ես ելույթից տակ գրեմ, բայց շարժումը մարման վտանգ է պարունակում։ Եվ հետո Պարոն Պոսյան, նորությունը մի հարկ է խնդրում, բայց նայեք, օրակարգում քննարկվելիք թեմաներից առանձնանում է նաև վերջին շրջանում Եվրամիություն, թե Միութենական պետություն ասած ասվածքը, եւ ինքներդ որքանով եք իրատեսական համարում Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության անդամակցության հարցը, հնարավոր է արդյոք թե ոչ, եւ ճիշտ է արդյոք թե ոչ։ Ուրեմն Հայաստանի սահմանադրության մեջ
կա կոնկրետ հոդված, որը սահմանում է, որ Հայաստանը պետք է կարողանա ապահովել արտաքին աշխարհի հետ բարի դրացիական հարաբերությունները։ Իսկ արտաքին աշխարհը նաև Եվրոպան է, չէ՞։ Այսինքն ես հիմա որ կա, ես բաներ կա, եվրոպական արժեքներ կա, բացարձակ չեմ ընդունում։ Այդ գոմիկներին, այդ չեմ անում, այդ աղանդավորներին, բանին ես չեմ ընդունում դա։ Ես ճիշտ ասեմ, ով ուզմա իրան ոնց ուզմա զգա, եթե վատացնում թո սկորի կանչի։ Բայց եվրոպական լավ արժեքներ կան, որ մենք դրանք չենք ընդունում։ Եվրոպայում այսօր կենթանիների նկատմամբ ավելի ուշադիր է պետության վերաբերմունքը, քան այսօր Հայաստանի իշխանության վերաբերմունքը մարդու նկատմամբ։ Դե դա ընդունեք։ Ոչ թե Եվրոպայի այդ խուժանությունները, համասեռամոլների ամուսնությունները, երեխա որդի գրելը։ Ես այն որ այս ժամանակ որ պատգամավոր էի, ներկայացրեցի օրինագիծ, դրա բոլոր ապացույցները YouTube-ում էլ կան, փաստաթղթային եղանակով էլ կան, ձևով մերժեց քաղաքական պատուհանների կլուբը, որ դա եվրոպական արժեքներին հակառակ, արա ինչ եվրոպական արժեք։ Ես նախագիծ ներկայացրեցի, որ արգելել օրենքի ուժով, հստակ գրել, որ տարընկալումների իրավական անորոշության բան չլինի, առիթ չլինի, որ արգելվում է համասեռամոլների կամ սեռափոխված անձանց ամուսնությունը եւ երեխա որդի գրելը։ Կատեգորիկ բոլորը դեմ արտահայտվեցին ԿՊ-ի այդ քաղաքական պատուհանների կլուբի անդամները։ Այս էսենց են գետում, մենք Եվրոպա, մենք չգիտենք այդտեղից ինչ վտանգներ են սպասում։ Իսկ ազգային ժողովի ոչ բարով նախագահ, իրավաբանությունից կատարյալ անգրագետ Ալի Սեմինը ինչ ասում են օրը, ես ինձ որ դեր հարցազրույց տվել, բառացի գրել եմ։ Ասում է Հայաստանը շուտով անցկացնելու է հանրաքվել, սա անգրագիտությունը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 168-րդ հոդվածի համաձայն, եթե չեմ սխալվում, երկրորդ կետ, դեղ ասում է, որ սահմանադրական դատարանը եզրակացություն է տալիս, հլը նայեք ինչ խայտառակ հայտարարություն ասա, ախր որ ժողովրդի մեջ որ բոլորը իրավաբան չեն, որ միանգամից կարողանան ճիշտ իրավաբանական գնահատականներ, մեր դերն էլ նա, որ մենք այդ գնահատականը ներկայացնենք հանրությանը։ Ասում է, իրականացնելու է հանրաքվե, սահմանադրության հետին նշած հոդվացի համաձայն, հանրաքվեի դրվող այդպիսի իրավական ակտի նախագիծը նախ եւ առաջ պետք է սահմանադրական դատարանում այսպես կոչված փորձաքննություն անցնի եւ միայն սահմանադրական դատարանի դրական եզրակացության հիման վրա կարող է նշանակվել հանրաքվե։ Այսինքն Սիմոն Ալի Սեմինը կամ Սիմոնյան Ալինը, որ իմ համար նույն բանն է որպես թրքահապատակ երկոտանի, իր համար կա սրանք թքած ունեն սահմանադրության 4-րդ հոդվացի վրա, որ պետք է օրենք հավասարակշռվեն օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունները։ Ինքը լինելով ոչ բարով, նորից եմ ասում, Հայաստանի ազգային ժողովի նախագահ, ինքը գլխանց կանխորոշում է սահմանադրական դատարանի անելիքը, թքելով դատական իշխանության անկախության սահմանադրական սկզբունքի վրա։ Ախր այս անգրագետներին իրավաբանությունից ո՞ր բանը հուշես, ո՞րը չհուշես։ Եվ հասկանում եք, ընդդիմությունը պետք է աշխատի այս ուղղությամբ, պետք է խայտառակ անել։ Նիկոլ Փաշինը, այդ ապիկարը, ուրեմն ինչ արդեն բանուգործը թողել է, Հայաստանի սաղ հարցերը արտաքին անվտանգության, տնտեսական, ներքաղաքական, սոցիալական ապահովության, առողջապահության, բանակակազմության, բանակաշինության, այս կարևոր մշակույթի, գիտության ոլորտի ամրապնդումը թողել մարդը հեծանիվակշում։ Այ փորձանք հեծանիվել, հետևից տարելա եսի մի 200 հոգի մարդը հավաքել, բնական է, այնտեղ օրինակ մի հատ կան, ես նայեմ նկարը, ասենք որ նայեմ ես հետևից, ոնց որ հաստաբուն կաղնի լինի, ֆիգուրա չունի կամ բարդի լինի, ասենց ուղիղ էլ նման թևատակից մինչև ոտերը ուղի, այն ուր հեծանիվ, նոր ախր երևում է որ դու դրան զորով զաստավիտով բերի ասել եք հեծանիվ քշեք։ Դե ես էլ Նիկոլին ասեմ, լսի այ տղա, ես հիմա քեզ չեմ ասի խնդրում եմ, որովհետև դու այդքան չկաս, որ ես քեզ դες բան ասեմ, ես քեզ առաջարկում եմ առանց ախրանայի տունը հեծանիվ ունեմ ես, մի հատ կագրած երկար ժամանակ անգործության է մատնված, որովհետև հիմա ես չեմ համարում, որ իմ գործը հեծանիվ քշել նա իրան նման, բայց եսա կետամ հեծանիվը կտանեմ լվանալ տալու, ես ու դու վաղ իրար հետ հելում ենք առանց ախրանայի մոնումենտով, ես ինձ որ եթե չգաս ամոթ քեզ ժամել ասա, դու գիտես մարդիկ իմ տվյալները սաղել գիտեն, ես կոնոման թաքնված չեմ 2000 ոստիկանի մեջքի հետևում, ես իմ տունը նստում եմ, ցանկացած ժամանակ զանգեն, ես ու դու վաղ իրար հետ հելում ենք հեծանիվ, դե դու իրականում քո նպատակը ոչ թե չեղած հեղինակությունդ վերականգնելա այդ եղանակով, որ իբր թե ես ժողովրդական վստահություն ունեմ, ժողովրդական վստահությունն ես ասեմ, ես ու դու առանձին
ահրանայի թողում ես, բրախում ես մի կում, դրանք էլ են իրա ձեռը կրակն ընկել։ Դուք որ նայեք դրանց դեմքերին, հարգելի ձյանը, երևի քֆուր ու անես կա, որ դրանց հայացքի մեջ կա, թե ես ինչ օրնանգանք, բանոգորձներս թողած, ընկել հեծանիվ են քշում։ Վաղն էլ եթե ասենք Նիկոլը էշ նստավ քշեց, պետի բան անել, էշ բերել, 200 հատ էշ բերել, մարդկանց զորով ստիպել, ասենք համայնքապետարանի, չգիտեմ, քաղաքապետարանի կամ իրա ախրանայից, ասենք նստեք էշերը քշեք։ Վաղ եթե Նիկոլը որոշեց Սուզանավ հանգարց մի հատ Սուզանավ բերել տա մտնի Սևան քշի, պետի սաղ այդ իր համակիրներ կոչեցյալները չակերտավա։ Նստեն Սուզանավ քշեն, արանավ ամոթա դու բանոգործում ես այդտեղ։ Եկա մարտես բիծա Պարոն Պետրոսյան, տեսեք, Եվրամիության անդամակցելու հարցում կան որոշակի հանգամանքներ, որոնց մասին չգիտես ինչու չեն բարձրաձայնվում։ Եթե գնանք այսինքն դեպի Եվրոպական միության ճանապարհով, չմոռանանք նաև այն հանգամանքը, որ կլինի մարիխուանայի ազատականացում եւ վաճառքը։ Դա իրանք բացահայտ հայտարարել են։ Կլինի ԼԳԲՏ տերոր նորմալ մարդկանց հանդեպ նաև։ Արդյոք մեր ժողովուրդը պատրաստ է Այսինքն ԼԳԲՏ-ն գա մեր վրա տերոր անի, հլա թո բախտները փորձեն գան մի հատ, թո գա։ Արդյոք մեր հասարակությունը Անենց եմ ուզում մի հատ գան։ Պատրաստ է նման ստորացման։ Մենք մեր ազգը, նահապետական մենք ժողովուրդ ենք, Դիանա ջան։ Մենք պատրաստ ենք նման նսեմացումների, նման խայտառակության գնալ։ Իրանք պատրաստ են, թո վեշերները հավաքեն, ռադալ են մեր սուրբ երկրից, Հայաստանից, թո գնան այն երկրներում հանգրվանեն, որտեղ այդ երևույթները խրախուսվում են, ծափահարվում են։ Մենք, ես մեկը որպես ոչ թե քաղաքական գործիչ, ես որպես հիմա Հայաստանի քաղաքացի հայ եմ խոսում։ Ես անձամբ պատրաստ եմ այսպես այլանդակությունները հանդուրժել։ Ու ախր այնքան բան կա խոսելու։ Այսինքն կարող ենք ասել, որ համընկնում են նրանց գաղափարախոսությունները, եթե նման Ես էլ ասեմ, ում գաղափարախոսությունը, որ համընկնում է, թող ինքը գնա Հայաստանը, լքի ռադան եթե այդպես երկրներում ապրեն, որտեղ գոմի կլնելը ոչ միայն թերություն չէ, այլև առավելություն է։ Մեր երկրում ես վստահ եմ, մեր ազգաբնակության բացարձակ մեծամասնությունը դեմ է, որովհետև մենք նահապետական ժողովուրդ ենք, մենք քրիստոնեական արժեքները երկրպագող եւ պահպանող ժողովուրդ ենք, մենք այդպես բան թույլ չենք տալու։ Մեկը ես պատրաստ եմ անգամ իմ կյանքը վտանգի ենթարկել, բայց որ ամեն ինչ անել ինձանից կախված, որ մեր երկրում այդպիսի երևույթները, արմատներ չգցեն, որովհետև դա կնշանակի, տեսեք, Դիանա ջան, պետականությունը ինչից է, ինչի վրա է հիմնվում։ Մի քանի կարևոր արժեքներ կան, որոնք ամրագրված են սահմանադրության մեջ։ Ես օրենքով եմ խոսում, բամբասանք չեմ անում, հեքիաթ չեմ պատմում։ Ընտանիք, դա ընտանիքը որպես հասարակության հիմնական եւ բնական բջիջ հայտարարված է որպես հատուկ պաշտպանության ենթակա օբյեկտ, սահմանադրության 16-րդ հոդվածը։ Բանակը, որ դրա վրա է հիմնված պետություն, բանակ չունեցող պետությունը մարմնավաճառ է միջազգային հարաբերություններում։ Նա մարմնավաճառ է միջազգային հարաբերություններում այն պետությունը, որը ունի դիմակայող ունակ, մարտունակ բանակ։ Հաջորդը, հայ առաքելական եկեղեցին, հավատը։ 18-րդ հոդվածը նորից եմ կրկնում սահմանադրության, ամրագրում է, որ Հայաստանը ճանաչում է հայ առաքելական սուրբ եկեղեցու բացառիկ դերակատարությունը։ Եվ մեկ էլ գիտություն մշակույթ։ Հիմա ես իշխանությունը, արգելի Ձյանա, ընտանիքի հերն անիծում այդ ԼԳԲՏ կոչվածով, դուք հասկանում եք, ես շատ տարական բան եմ ասում, ես եսի միշտ մի հանճարեղ մենք գյուտ չեմ անում։ Երկու գոմիկի պահած երեխեն ինչ պիտի դառնա։ Ասենք այդ երեխեն տղա երեխա, մեծանում է երկու գոմիկի, երկու տղամարդու մեջ, մեկը կոչվում է առաջին մայր, մեկը երկրորդ մայր, ես ինչ որ մրցանակաբաշխություն է։ Այ գետինը մտնեք դուք։ Հիմա այդ տղեն ինչ պետք է մեծանա, բնականա պետք է դառնա գոմիկ։ Հետո այլ ուրիշ դարձուցավ չունենք, զբաղվենք գոմիկների բազմացմամբ մեր երկրում։ Առաջինը քրիստոնեությունը ընդունած երկիրը դառնա գոմիկների հավաքատեղի։ Սա է իշխանության ուզածը։ Ես ուրիշ վարկած չունեմ։ Մեկ էլ կցանկանայի խոսել այս բաների, այս պաշտոնյա կոչեցյալների անփառունակ ճախրանքների մասին։ Պետական բյուջեն անասելիորեն մսխվում է այս անբովանդակ բաների այցելությունների, չգիտեմ, հենի այդ բանը իբր Վիլեն Գաբրելյան նավակ ճոճող ասում է երկու քանի օրով գործողվել է Նյու Յորք, ինչի համար միավորված ազգերի կազմակերպության տնտեսական եւ սոցիալական խորհրդի հումանիտար հատվածի նստաշրջանի մասնակցելու համար հունիսի 25-ից 27-ը։ Այդտեղ դու ինչ ես հասկանում այդ ամեն ինչից։ Ասենք ինչ ասես։ Նույնը
Այն բանը Արաբատ Միրզոևը։ Խնդրում եմ մի հատ սրանց ագնայի հրապարակումը նայեք, իբր թե մեկնաբանում են, թե ինչի Արաբատ Միրզոևը գնացել այս վերջում ուրա գնացել։ Բան, Խորվաթիա, ու նայեք սրա մեկնաբանությունը այս հիմնարկի պարզաբանումը։ Համապատասխան քննարկումներ ԱԳ նախարար ինչա Մարգուս Ցակնայի, եսի մի դրանց այդ Խորվաթիայի ԱԳ-ն հետ, այդ դրա հետ անկախության, ինքնիշխանության, վճռականության ավելի խորացման, ժողովրդավարություն եւ ժողովրդական արժեքներ, արա, լսի այդ տղա, Արաբատ Միրզոյ, դու մոռացել ես, որ մեր համանդրության մեջ առաջին հոդվածում արդեն դա ամրագրվել է, որ Հայաստանը ինքնիշխան ժողովրդավարական պետություն։ Դու գնացել ես Խորվաթիայի արտաքին գործերի նախարարիդ ես համաձայնեցնում մեր համանդրությունը, հասկանու՞մ եք, սենց տաշել համանդրությունը, հլա հաջորդը։ Դե անգրագետներ են, ինչ ասես գրում են։ Հանդիպում ԱԺ նախագահի հետ ընդգծելով բանը, խորհրդարանական դիվանագիտության դերը, ինչպես նաև ժողովրդական բարեփոխումների ՀՀ ուղին։ Դու Խորվաթիային հետաքրիր Հայաստանի ժողովրդավարության բարեփոխումների ուղին։ Ո՞նց էլ ես հիմի այդամ, ասենք ինչ օրինակ, ես պատկերավոր համամատությունների սիրար եմ, հեսա մի բան մտածեմ, ո՞նց էլ այդամ ասենք Դոնալդ Թրամփի հետ քննարկեմ ասենք Ախուրյանցի Անոյի դաշտանային ցիկլը կամ ասենք կլիմաքսը։ Այնքը այդքան օրինաչա, որ Արաբատ Միրզոևը գնա Խորվաթիայի արտաքին գործերի հետ քննարկի Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության ուղի։ Արա ամոթ ունեցեք, արա, այս այ համակարգային կոռուպցիան բազմաթիվ առիթներով ասել եմ, սա է կոռուպցիա, երբ որ ոչինչ չանելու դիմաց ամբողջ բարձրաստիճան քաղաքական ապարատը ստանում է վարձատրություն, միլիոնների ստանում է խրախուսում, պարգևատրումներ ու ամբողջ օրը ճախրում են սրանց, որ վերլուծես սրանց այս վերջի 6 տարիների անցյալ այդ երկոտանիների, սրանք ավելի շատ օթերում են եղել, այսինքն սամալյոտների մեջ, քան թե գետնի վրա իրենց աշխատանքն են կատարել։ Մի խոսքով այսպիսի խայտառակ բաներ ծաղիկների զետեղում կոմունիզմի զոհերի հիշատակին նվիրված հուշահամալերի մոտ, հենց Արաբատ Միրզոևի բանոգործը Խորվաթիայում։ Սրանք ասում են անցյալը սա մեղավոր են նախկինները, բայց դե նախկինները նաև կոմունիստներն են, չէ՞։ Հիմա մարդը գնում է Խորվաթիայում բանա ծաղիկ ա դնում, այտես լավ չի, շաքարակրոպ պետք է այդ դնել։ Ախր գիտեք, ինքան բան կա, ինքան զայրացած եմ, ուղղակի ես հիմա չեմ գնում շատ տեղեր հարցազրույցների, որովհետև իրոք խոստովանում եմ, ափերից դուրս եմ գալիս։ Հա, ես ինչա, ես էլ նոր, հա, չէ, Խորվաթիայի նախագահ ներողություն, Գորդան Գրիլիչ Ուստմանի հետ ու բանը ակտիվ մտքերին փոխանակել, ես ուզեմ հասկանամ, էլ ես անգրագետ մարդ եմ, ակտիվ միտքը որն է, հա, ասենք պասիվ միտքը որն է, անկապ բարև, պարզապես ցույց են ուզում տալ, որ իրանց պաշտոնյաները գործ են անում, ոչ մի գործ էլ չեն անում։ Եվ տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, ելի կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունում գործում է կառավարության 2005 թվականի դեկտեմբերի 29-ի թիվ 2335 որոշումը, որտեղ հստակ ասում է, որ ցանկացած պետական պաշտոնյա գործողումից վերադարձնելուց պետք է ներկայացնի հաշվետվություն, ինչ ա արել։ Հիմա ես օրինակ սպասում եմ, թե Արաբատ Միրզոևը կոնկրետ ասենց լողացող մտքեր, ակտիվ խոսակցություններ, ակտիվ քննարկումներ, արա ինչի վերաբերել Խորվաթիա, մեկ էլ Բալկանների խնդիրն է բանը Արաբատ Միրզոևի հետ, Բալկանների հետ Արաբատ Միրզոևի ինչ կապ ունի, այդ մարդը ասքի կապ չունի Հայաստանի արտաքին քաղաքականության հետ, այնա որ տարել են պաշտոնա դրել են, որ յոլա է, գնա Պիլասոս, արա դու ինչ գործ ունես Բալկանների խնդրի հետ, հարցեր եթե կա խնդրի։ Պարոն Պետրոսյան, ինչպես գիտենք, շուտով նաև նշվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրը, եւ մեր ներկայի սահմանադրությունում արդյոք կան այնպիսի կետեր, որոնք խոշնդոտում են երկրի իրավական եւ ժողովրդավարական զարգացման ազդեց։ Գիտեք ինչ, չկա անթերի օրենք, արգելի ձյանը, անթերի չէ նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, բայց այլ է խնդիրը, երբ որ մենք պետք է ունենանք այնպիսի իշխանություն, որը հետամուտ լինի սահմանադրության պահպանմանը, որպեսին մենք չունենք, կարող է լինի շատ իդեալական, իհարկե իդեալական օրենք գոյություն չունի հարաբերական իմաստով, իդեալական օրենք, բայց եթե իշխանությունը չի ցավում այդ երկրի համար, եվ հետևողական չէ այդ երկրի բնակչության շահերի, պետության շահերի պահպանության ուղղությամբ,
Էլ ըստ էի ինչ ուզում ես գրի ստանալու։ Գրի Հայաստանը դարախտ է, հետո դարավ դարախտ։ Ոնց կարա Նիկոլի Արտակինով մեկը Հայաստանի Նիկոլի Արժե համակարգով մեկը Հայաստանի դարախտ բերի։ Հիմա տեսեք, հասարակական։ Մենք ունենք իրավաբանորեն դե յուրե Հանրապետության նախագահ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 123-րդ հոդվածում հստակ գրված է, որ նախագահը հետևում է սահմանադրության պահպանմանը։ Հիմա ես դուք շատ գրագետ աղջիկ եք, գրագետ լրագրող եք եւ շատ իրազեկ, խնդրում եմ մի դեպք վկայակոչեք։ Ես թեկուս շատ չեմ ասում վերջին 6 տարիներին։ Չնայած լավ կներ վերջին 6 տարի, որովհետեւ ինքը էս իշխանության բերած նախագահն է, որովհետեւ սահմանադրության համաձայն նախագահին ընտրում է ազգային ժողովը, այլ ժողովուրդը չի ընտրում, գիտեք։ Հիմա էս իշխանության բերած նախագահ, խնդրում եմ, հենց հիմա եթե դուք մեկ օրինակ ասեք, որ ես որ դուք ինձ համոզեք հակառակը, ես խոստանում եմ եթերից դուրս գամ գնամ։ Մի դեպք ասեք, որ Հանրապետության նախագահ կատարել է իր սահմանադրությանը հետևելու սահմանադրական պարտականությունը։ Օրինակ, ինչ կարծիք է հայտնել ոստիկանների կողմից խաղաղ ազատ հավաքների մասնակցող քաղաքացիների նկատմամբ օրենքով չնախատեսված, ավելին օրենքով արգելված բռնություններ գործադրելու զինատեսակներ կիր։ Մի հատ հայտարարություն արել, թող ես հենելա շոշերը բան անում, տաքսի ականջում, դարել է հասարակական հիմունքներով դիսպեչեր։ Արա արմոթա դու երբքան մարդ ես այդ տղա։ Արդեն անենց են անում տարիքներ չարժևորես, չգնահատես։ Երբքան մարդ ես դու քո բանու գործը թողած։ Ինչ է, էլ չերերի գործարան, էլ եսին տաքսի կանչել, մարոժնի բաժանել, կամ էլ Նիկոլը, որ գնացել ես մարոժնի ես բաժանում ուրիշների հաշվին։ Ես ենթադրում եմ, որտեվ հետո որ սկսանք քփրտել, երկրորդ անգամ ցուցատարը իբր փող ա տալի։ Էն էլ հլա հայտնի չէ այդ փողը ում գրպանից ա տալի։ Կամ այդ դեմագոգիկ քայլերը, գնացել ա գյուղերում 10 տարեկան երեխեքին առելա, հետը մանա տալի, իբր ինքը երեխասեր ա։ Դու որը երեխասեր ես, քո երեխեքի հետ էլ մանարի։ Մի օր քո երեխուն առ էլ մանարի ժողովրդի մեջ առանց ախրանայի։ Իսկ այդ 10 տարեկան երեխեքն էլ դե չեն հասկանում երեխային, գոնե նրանց ծնողները պետք ա հասկանան, որ այդ Նիկոլը, որ իրանց 10 տարեկան երեխեքին այսօր տարել ա մարոժնի տալու, 8 տարի հետո հանելու ա սարքի թուրքի յաթաղանի զոհ, այդ թող հասկանան, ոչ թե երեսները բանանած ժպիտ կեղ ժպիտը դեմքներին, իբր վարչապետը մեր երեխուն մարոժնի առա։ Արա վարչապետը թող իր համար մարոժնի անի, առնի լպստի, մի քիչ սառի, հանգստանա, թուլանա։ Այսպես բաներով հասկանում եք, ինքան բան կա ասել, ուղղակի ես չգիտեմ որից սկսեմ, որից ավարտեմ։ Իսկ պարոն Պետրոսյան, մեր սահմանադրությունից ինչ է մնացել, եթե հայացք հետ նետենք, արդյոք մեր երկրում սահմանադրական վիճակը գտնվում է իսկապես բարվոք վիճակում։ Տեսեք, սահմանադրությունը ունի, այսպես ասած, կարևորագույն դրույթներ, որոնք կոչվում են սահմանադրական կարգի հիմունքներ, և ունի նաև այլ դրույթներ, որոնք ես չեմ ուզում նսեմացնել այդ դրույթների իրավաբանական և սոցիալական ու քաղաքական նշանակությունը, բայց կարևոր է սահմանադրական կարգի հիմունքներն են, որովհետև դրանց խախտման համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 420-րդ հոդվածը որպես սահմանադրական կարգի տապալու նախատեսում է 10-ից 15 տարի ազատազրկում։ Ես բազմաթիվ առիթներով թվարկել եմ այն պաշտոնյաների անունները և նրանց այն գործողությունները, որոնք մաքուր, շատ հանգիստ տեղավորվում են սահմանադրական կարգի տապալման հանցակազմի շրջանակներում։ Հենց մեկը այդ Ալի Սեմինի վերջին հայտարարությունը։ Ինքը չի կարդում սահմանադրություն, որ իմանա, որ սահմանադրության մեջ գրված է, որ հանրակրվեի դրվող նախագիծը պետք է ամենաառաջինը, եթե դա վերաբերում է, ասենք, մեր տարածքների փոփոխությանը, մեր միջազգային վերպետական մարմիններին անդամակցելու, սա պետք է սահմանադրական դատարանով անցնի։ Ինքը լինելով օրենսդիր մարմնի ոչ բարով ղեկավար, գլխանց առանց սահմանադրական դատարան դիմելու և առանց սահմանադրական դատարանի դրական եզրակացության, որ դա համապատասխանում է սահմանադրության, մարդը գլխանց ասում է, մենք անցնելու ենք հանրակրվեի, չեմ ուզում կոպիտ արտահայտել, սատի հելտենանք, կանցնես թե չէ, մնաս այդ խոսքի տակ։ Իսկ արդյոք մենք ունենք երկրորդ կներեք սահմանադրության այդ հոդվածներն են, որպես մեր հանրությունը էլի եմ ասել, գուցե եթե կրկնում եմ, ներողություն եմ խնդրում, բայց թող ժողովուրդը իմանա, ասում եմ, Հայաստանը իրավական պետություն է, էսա իրավական պետությունը, քանի քաղ բանտարկյալ ունենք մենք, հաթատ թվարկեմ, երբևէ Հայաստան Հանրապետությունը այս քանակությամբ քաղ բանտարկյալ չի ունեցել, և ոչ թե ինչ-որ այդ մարդիկ իրական հանցագործներ են, այլ այդ մարդիկ պարզապես մեկը կարծիքն է ազատորեն արտահայտել, մյուսը
օրինական հիմունքներով ընտրվելը, բայց քանի որ նրանք հաճելի չեն Նիկոլ Փաշինի եւ իր քրչափրչա խմբի քինքի, դրա համար էլ իրենք համարվում են հանցագործներ եւ պահվում են անազատության մեջ։ Ասում են Հայաստանը ժողովրդավարական պետություն է, Սահմանադրության առաջին հոդվածը։ Ժողովրդավարական պետության մեջ կա ընտրական որոշակի հստակ համակարգ, եւ Սահմանադրության 7-րդ հոդվածը ապահովում է ընտրական գործընթացի բոլոր մասնակիցների հավասարության պայման ապահովելու պետության պարտականությունը։ Նիկոլ Փաշինը քարոզ արշավիա գնում մուրճով։ Հիմա եթե ես հանգարս մի հատ քաղաքական ուժի հետ համագործակցեմ եւ գնամ մուրճով կամ սաղոցով կամ դռելով, ինձի վրաս կբռնեն կտանեն։ Բախի իր արինա, ինչպես Հովհաննես Թումանյանն ասել, նրա արինա կարմիր է, մերից, նրա արյունը մերից կարմիր է, որ ինքը սա անհավասար մտնոլորտ է։ Անհավասար մտնոլորտ է նաեւ այն առումով, որ ոչ մի թեկնածու նախընտրական քարոզարշավին չի օգտագործում պետական իրավապահ մարմինների ռեսուրսները, պետական ռեսուրսները։ Եվ 2000 ոստիկանով չի գնում քարոզարշավի։ Մեկը ես 1999 թվականից ընտրությունների մեջ եմ եղել, ինչպես մերձավոր ազգականներին աջակցելու որպես իրավաբան, այնպես էլ ես անձամբ եմ մասնակցել ընտրությունների, արդեն որպես պատգամավորի թեկնածու եւ այդ մեկը ինձ տեսել է, որ ես մուրճով գնամ քարոզարշավի։ 2000 ոստիկան հետևիցս քարշ տամ, ավելորդ չեմ համարում այդպես արտահայտվելը, քարշ տամ հետևիցս։ Խի այդ ինքը իրան կարելա մեզ չի կարել։ Նիկոլ Փաշինը սահմանադրական կարգը տապալել է բազմակի, իր բազմաթիվ համախոներ, կուսակցական ընկերներ, համակուսակիցներ, չգիտեմ ինչեր, այդ իրանց խմբակի կլուբի անդամներ, ամեն մեկը իր հայտարարությամբ կամ ինչա նշանակում, այն Անդրանիկ Քոչարյան կամ մի հատ բեղերով հիմա էլ սկսել է մորուք պահել, որ ասոցացվի ԿՊ-ականների հետ, բայց ինքը նախկինում ծառայել է այլ ուժերի։ Ասման ուսանողներին տանենք, հանենք դիրքեր խարամատ փորելու, ես եմ իշխան։ Արա, դու այդ կարմիր բերետավորներին տար այդ տղան, այդ սև բերետավոր մարդասպաններին տար խրամատ փորելու, ուսանողին տանում ես խրամատ փորի առաջնագիծ ընդ որում, ինժեներական աշխատանքներ կատը, դու գնա կատարի։ Ին Անդրանիկ Քոչարյանը, եթե ես հրապարակայինա, չէ, սա տեսնելու ես, ես առանձին սա մասնավոր զրույց չի, ես քեզ հրավիրում եմ նախկին երիտասարդ, ցանկացած իրավական թեմայով ազգային ժողովի գործունեության տիրույթում գտնվող ցանկացած հարցով արի հետս հերոստա բանավեճի, եթե գա ամոթ ինձ, իսկ եթե գա ամոթ իրան առնելու, որտեղ ինքը եթե մինչև հիմա հլա չի հասցրել ամբողջությամբ հայտարարվել, եթե չի հասցրել, դա կլինի իր ընդհանրապես գործարար համբավի գերեզմանափորը։ Եվ ամփոփելով պարոն Պետրոսյան վերջին, բայց ես քի խնդրեմ վերջում թույլ տաք ես մի հատ ոտանավոր արտասանեմ։ Այո, իհարկե։ Եվ պարոն Պետրոսյան, ինքներդ արդյոք տեսնում եք ռազմավարական անհրաժեշտություն մեր համանդրությունում փոփոխությունը։ Բացարձակապես չկա դրա անհրաժեշտությունը, ես ասացի, ամենալավ օրենքները, եթե գտնվում են ապիկար իշխանությունների ձեռքին, դրանք դառնում են ջնջոցներ, դրանք ոչ մի բանի պետք չեն։ Ոչ, մենք պետք է ունենանք այնպիսի իշխան, ես էլ եմ ասում, ես դեմ չեմ, որովհետև ցանկացած օրենք պետք է հարմարեցվի կյանքի հարուցած մարտահրավերներին, կարողանա դիմակայել, բայց ընդհանրապես փոխել օրենք ձևի համար, հələ էլ չկա, չասած թե ինչ գաղտնի նպատակներ էլ կան, որ մենք հələ դեռ չգիտենք, ժողովուրդը չգիտի, ուրեմն հաստատ այս պայմաններում համանդրությունը փոխելու անհրաժեշտություն չկա, առավել եւս համանդրությունից վերացնել նախաբանից պրեամբուլայից անկախության մասին հրճակագրին հղումը, եւ նաեւ այդ անկախության հրճակագրի 12-րդ կետում խոսքը վերաբերում է 1990 թվականի օգոստոսի 23-ին մեր անկախության հրճակագրին, այնտեղ խոսում է ցեղասպանության ճանաչման, հիմա սա Թուրքի պահանջն է կատարում ինչ համանդրության փոփոխության, այսօր եթե իշխանությունը իսկապես հոգա ժողովրդի մասին, արկա համանդրությունը, գործող համանդրությունը իր բոլոր թերություններով հանդերձ, այնուամենայնիվ կարող է նպաստել մեր բարեկեցությանը, մեր ժողովրդի զարգացմանը, պետության զարգացմանը, պետության անվտանգությանը, այդ նույն համանդրությունը ամրագրում է բանակի դերը, այսօր բանակ ունենք մենք, եթե մի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Քոչարյան, Քոչարյան Անդրանիկ Բեղավոր երկոտանի մանդատակիրը կայանում ասում է բանը ուսանողներին հանենք տանենք դիրքեր շինարարական աշխատանքների, դե պատկերացրեք այս մարդու պատկերացումը անվտանգության խնդիրների մասին։ Եվ վերջում, եթե վերջնա սա,
իհարկե սա վերջն առաջին սերիա է։ Պարուս Սևակից ներողություն եմ խնդրում մեր մեծանուն հայասեր բանաստեղծից մի քիչ այլակերպել եմ։ Ինքներդ եք փոփոխել։ Հա, ես եմ փոխել։ Ես հեղինակային իրավունքը միշտ պահպանում եմ, այնինչ որ ես եմ արածում, ես եմ արել, այնինչ որ ուրիշն արել, ես պարտավոր եմ հաղում կատարել։ Խոսքը վերաբերում է անկեղծ ասած ոտանավորին, բանաստեղծությանը։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Դե ես վերջում արդեն դուք կհասկանաք, թե ով այս ամեն ինչն ասում, ում անունից հասա։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես ժողովուրդ, ձեզ խափելու քցել եմ, սուտ եմ խոսել, հույս եմ տվել, գործը թողած ճառ եմ ասել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուռ եք բացել, չտեսնված, չեղած մի դուռ, սակայն ինչ եմ ես ստացել, այդ ամենն ինձ ուր են տարել, անկեղծ ասած, ամեն ինչ կա, հա, շատ կա, այդ բանելու արդեն ունեցված կա, բանը ամեն շատ կա, անկեղծ ասած, դուք իսկապես այն եք եղել, ինչ որ ես եմ միշտ էլ կարծել, գիտեք, գիտեմ ուր եք դուք ինձ տարել, լավ չեմ տեսնում դրա համար, դժգույն տնից դաչա բերել, գինու շշին կապել եք ինձ, ախրանայով պատել եք ինձ, բայց տվել եք լոկ թուքումուր, դարձել եմ ես բիձա անդուր, իսկ այն, ինչ որ ինձ չեք տվել, թուրք աղբերն է ինձ պարգևել, անկեղծ ասած, կայֆոտ կյանքից ես ցնդել եմ, դուք լավ գիտեք, որքան ձգտել ու տքնել եմ, որ ես հարուստ, անհոգ ապրեմ, հեծանիվ ու ջիպեր քշեմ, հետևիցս մարդկանց տանջեմ, իսկ դուք գիտեք, ինչ դուրս եկավ, կինս հասավ իր մուրազին, դուք չհասակ ձեր ուզածին, ինձ էլ սարքիք դժբախտ մի ծին, գիտեք գլխիս ինչ բերեցիք, դուք իբրև թե բարի մարդիկ, ինձ հանեցիք շենքից կտուր, կառավարության վերևի հարկնա, չէ՞ դե նստում, հա, որ հետո էլ տակ թուքումուր, բայց դե մեկ է զուրջ էր ամբողջ այս թատրոնը, անկեղծ ասած մեկ է արդեն, թե պաշտում եք կամ քֆրտում, մեկ է հիմա էլ չեմ գնա ես իմ հին տուն, կկոտորեմ մեր ու մանուկ, մենակ ապրեմ ցոփ ու տաքուկ, անկեղծ կասեմ, ձեր բողոքը ուր է տանում, ցած են գնում, այնտեղ ոտանավորի մեջ ասում է երեք խնձոր, չէ, հիմա ցած են գնում, մի ոսկու հանք, կեսը ինձ ու ընտանիքիս, մյուս կեսն ախպեր Ալիևին, մի կտորն էլ իմ հույս հավատ պարեկներին, որ ձեզ փռեն ասֆալտներին, անկեղծ ասած, ես իմ բախտից լավ եմ գոհ եմ։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, թերևս այս նոտայի վրա էլ ավարտենք մեր զրույցը, հիշեցնեմ, որ տաղավարում այսօր հյուրընկալել էինք իրավագիտության դոցենտ, փաստաբան Գևորգ Պետրոսյանին, ցտեսություն։